Նազենեի նախապես պետք է ասել, որ մեռնելուց հետո այս ցավը կանցնի։ Շուշոյին քնել չկա։ Աղջի, մնացած խարախուրաններին, 5-րդ շարասյուններին, 6-րդ պալատի պացիենտներին զենքել ենք առնում, դիրքել ենք կահավորում, եվրատեսիլ ենք անում, թոշակել ենք բարձրացնում, զինվորականի ու մանկավարժի աշխատավարձել ենք բարձրացնում, ճանապարհ դպրոց պարտեզել ենք կառուցում, ու ընդհանրապես ինչ անում ենք, լավ ենք անում։ Քրիստինե Վարդանյան։ Հարգելի ընդդիմություն, գժուկներ, գիտեմ, որ ամեն ինչ պարզապես շշմեցուցիչ էր, հիասքանչ էր։ Գիտեմ, որ ձեզանից շատերը հպարտություն են ապրել։ Մի պահեք ձեր էմոցիաները ձեր մեջ, ասեք, արտահայտվեք, ուրախացեք, հպարտացեք, որ դուք էլ հայ եք, նույն ազգի, նույն հայ առաքելական եկեղեցու հոտի անդամներ, այսինքն դուք էլ մեր եղբայրներն եք։ Ճիշտ է, ճանապարհից շեղված, բայց մեր մեծ ընտանիքի անդամներն եք։ Վերադարձեք, դարձի եկեք, լավին լավն ասենք, վատին վատը։ Այ կտեսնեք, ձեր աչքերի շլությունն էլ կվերանա, տեսողությունն էլ կլավանա, թե չէ ամեն ինչ տեսնում եք շեղված ու մթագնաց աչքերով, փչացնելով թե ձեր շրջապատի տրամադրությունը։ Այսօր այդ հազվագյուտ պահերից մեկն է, որ ամեն ինչ արված էր իդեալականին մոտ, համարյա անթերի, որի համար պետք է ազգովի հպարտանանք, ուրախանանք, այդ թվում և դուք։ Չփորձեք ձվի մեջ մաս փնտրել, չփորձեք ձեր հոգու փչացածության աստիճանը ի ցույց դնել։ Ուրախացեք, հպարտացեք, չէ որ ցանկացած լավ բան մեր բոլորի սեփականություն է։ Հպարտացեք, որ հայ եք։ Տիգրան Սիմոնյան։ Քսան տարի շարունակ ժողովուրդը ասում էր՝ «Թոշակ բարձրացրեք», ասում էին՝ «Պատերազմի մեջ ենք, զենք ենք առնում»։ Ասում էին՝ «Աշխատավարձ բարձրացրեք», ասում էին՝ «Զենք ենք առնում»։ Ասում էին՝ «Ավերակ ճանապարհները, գյուղերն ու քաղաքները նորոգեք», ասում էին՝ «Զենք ենք առնում»։ Ասում էին՝ «Զինվորի սնունդ բարելավեք գոնե», ասում էին՝ «Զենք ենք առնում»։ Շարունակեմ։ Վերջում պարզվեց, ոչ զենք ունենք, ոչ ճանապարհ, ոչ թոշակյո աշխատավարձի բարձրացում, ավերակ գյուղեր ու քաղաքներ, բայց լիքը պալատներ, ռեստորաններ ու անծայրածիր թիկնապահներով, մեծ ու գոլդ համարներով, կարմիրի տակով ֆսալեն անցնող ու կոլայի շշերը պատուհաններից շպրտող ավտոներ։ Ու հիմա կրծած կուկուռուզը, ցիրկի շենքը հողին հավասարացնելն ու թամանյանական Երևան պղծածները պատմամշակութային արժեքներից են խոսում։ Դուք հասարակ մարդկային արժեքները չգիտեք ինչ են, ուր մնաց պատմամշակութային արժեքները հասկանաք։ Հա, մեկ էլ, այդ որ փորձում եք մարդկանց ուղեղը լվանակ, թե բա հողերն ենք պահել այսքան տարի։ Դուք հողերը չեք պահել, այլ Հայաստանն եք պահել, որ հանկարծ չկարողանան շնչել, զարգանալ, որ ձեր պաշտելի մայնյակը կարողանա իր ախպեր Էրդողանի ու իրենց կցումից թրած բիջը Հայաստանն ու Արցախը մեջ-մեջ անեն։ Նշան Հայրապետյան։ Հրապարակ թերթը գրում է. Օրերս տեղեկացանք, որ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանի հոր Վաչիկ Սաղաթելյանի դեմ երկու քրեական գործ կհարուցված։ Գեղամավանի երկրամյա համայնքապետ Վաչիկ Սաղաթելյանի անունը շրջանառվեց Արմեն Աշոտյանի դեմ հարուցված քրգործով, որտեղ մեղադրանքի հիմքում բժշկական համալսարանի կողմից տարիներ առաջ Իշխան Սաղաթելյանի հոր Վաչիկ Սաղաթելյանին պատկանող ծովասար հանգստյան տնից սենյակների ձեռքբերումն է։ Իրավապահները համարում են, որ Աշոտյանը փողերելված էլ իրական արժեքից թանգույք ձեռբերելով։ Իսկ երկրորդ գործը վերաբերվում է Վաչիկ Սաղաթելյանի համայնքապետ աշխատած տարիներին։ Քնչական կոմիտեից մեր հարցինի պատասխան գրել են Գեղարքունիքի մարզի Գեղամավանի համայնքապետարանի իրավասու պաշտոնատար անձանց կողմից, պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, համայնքի օրինական շահերին 7,951,250 ՀՀ դրամ գումարի գույքային վնաս պատճառելու արդյունքում անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացնելու դեպքի արդիվ 2020 թվականի ապրիլի 23-ին Հայաստանի Հանրապետության ԿԿ Գեղարքունիքի մարզային քնչական վարչությունում ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով հարուցվել է թիվ 50 15 51 20 քրեական գործը։
2020 թվականի մայիսի 18-ին Գեղարքունիքի մարզի Գեղամավան համայնքի նախկին ղեկավարը քրեական գործով ներգրավել է որպես մեղադրյալ եւ նրան մեղադրանքի առաջադրվել 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Նախաքննության ընթացքում որպես վկա հարցակնվել է 2016 թվականի դեկտեմբերի 1-ից 2021 թվականի դեկտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում Գեղամավան համայնքի ղեկավարած Վաչի Գուրգենի Սաղաթելյանը։ Նախաքննությունը շարունակվում է։ Հանրային պահանջ է զրկել մանդատից ռևանշիստ պատգամավորներին եւ բյուջե վերադարձնել փողոցային պայքարի ամիսներին պետությունից ստացած առհելի գումարները, որը գոյացել է ժողովրդի հարկերից։ Զարմանալի հանդուրժողականություն է ցուցաբերում ազգային ժողովը կարգազանց ռևանշիստ պատգամավորների հանդեպ։ Մինչև երբ ենք դիտելու այս ֆարսի թատրոնը։ Ժողովուրդը իր նյարդերի հաշվին է դիտում հերարցակվող ազգային ժողովի նիստերը, որն հաճախ վերածվում է փոխհրաձգության։ Ուզում եմ իշխանիկներին, գեղամիկներին, Աղվան Վարդանյաններին եւ մյուսներին, ովքեր քոչի թիմից են, ասեմ՝ դուք բացահայտված եք։ Դուք ուր, հայրենասիրություն ուր։ Փաստորեն դաշնակներով միացել եք Հայաստանը պետականազրկել ձգտող թուրք քոչի ազգադավ ծրագիրը կյանքի կոչելու։ Այդ օրակարգն է ձեր առաջադրանքը, որ ամոթներդ կորցնելով կրկին եկաք մտակ խորհրդարան։ Եթե նախկինում քոչը իր հերահար նպատակները խիստ գաղտնի էր պահում, բայց վերջերս վեհապարի աջակցությունը վայելելով վեհարանում Լևոնի, Սերժի երկու մարսպետների ներկայությամբ տարիներ առաջ սրտի խորքում պահած գաղտնիքը Պուտինին խոստացած Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ մտցնելու քոչն արդեն բացահայտ հայտարարեց, որ այս վիճակից դուրս գալու համար Հայաստանի միակ փրկությունը Ռուսաստանի կազմի մեջ մտնելն է, իբր այդ թուրքի սիրտը ցավում է մեր երկրի վրա, եւ դուք դաշնակներ, ձեր ականջով լսելով նրա բաղձանքը, չեք դադարում նրան օգնել, որպեսզի մեզ զրկեք պետականությունից։ Հիմա չեմ կասկածում, եթե Էրդողանը մեծ գումարներ խոստանա, նրա համար կբացեք մեզ Թուրանի դռները։ Պարզ է, արհելի գումարների դիմաց եք այդ ծառայությունները մատուցում։ Դուք թաստեղը պարկողը չեք, դուք անգամ Անդրանիկին էիք թուրքերին հանձնում, Ալեքսանդրապոլը նույնպես, որպեսզի իշխանություն ունենաք։ Հիմա Նիկոլնով է ձեզ համար, որ չծախվեք։ Դուք հայրենիքի նվիրյալներին ձեր ճամփից հեռացնում եք, որ ձեզ ներկայացնեք հայրենիքի միակ փրկիչները։ Հիշեցնեմ, իմ դեմ էլ այստեղ արշավ սկսեցիք, այստեղի դաշնակներին հանեցիք իմ դեմ, քանզի շատ վաղուց եմ ձեր դեմ պայքարում եւ իշխանություններից այսօր էլ եմ պահանջում, որ կասեցվի ՀԵԴ բյուրոյի գերագույն մարմնի գործնությունը Հայաստանի Հանրապետությունում եւ փակվեն Հայաստանի տարածքում եղած ձեր ՀԵԴ-ի բոլոր գրասենյակները։ Ասեմ նաեւ, որ դա հանրային պահանջ է եւ սոցցանցերում հաճախ ենք հանդիպում։ Դուք հանցագործ, թալանչի, թուրք քոչի հանցակիցներն եք, փողի մեռած ծախված դաշնակ պարագլուխներ։ Ձեր պատասխան տալու ժամանակն էլ կգա։ Իմ պայքարը դաշնակ պարագլուխների դեմ է, որ տարիներ շարունակ պորտֆելների տիրանալու համար հավասարապես ծառայել են Ղարաբաղյան կլանի երկու ազգակործան նախագահներին եւ առ այսօր ծառայում են։ Իսկ շարքային շատ հայրենասեր դաշնակցականներ իրենց պարագլուխների հայրենադավ քայլերի համար ամոթանք են կրում հասարակության կողմից։ Շատ եմ ասել, ափսոսում եմ մեր երիտասարդությանը, որ կուրորեն հայրենասիրական մղումների ձեռնելով անթամագրվում են դաշնակցությանը եւ ընկնում են ծուղակը, դառնալով նրանց ձեռքի գործիքը։ Այո, դուք ինքներդ փչացած, մեր ջահելությանն էլ ձեզ հետ եք փչացնում։ Ուզում եմ հնչեցնել մեծ նժդեհի իմաստուն խոսքերը։ Մի ժողովուրդ, որ չգիտի իր ներքին սրիկաներին պատժել, չի կարողանա պատժել արտաքին թշնամիներին։ Բացահայտված եք դաշնակներ եւ ձեր պատիժը չի ուշանա։ Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։